Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդի եթերում, զրուցելու ենք Երևանի պետական համալսարանի սահմանադրական իրավունքի ամբիոնի վարիչ, Միացյալ Հայաստան կուսակցության խորհրդի անդամ Վարդան Այվազյանի հետ, բարև ձեզ, շնորհակալ եմ, պարոն Այվազյան, որ համեցել եք, լրատվական օրակարգային աստիճան հագեցած է, ցավոք մեր օրերում, որ շատ կարևոր բաներ դուրս են մնում, հանրության ականջից ու աչքից հեռու են մնում, այդպիսին է նաև 150 000 ԱՄՆ դոլարի դիմաց քաղաքացիություն ստանալու մասին նոր օրենսդրական նախաձեռնությունը, պաստորեն 150 000 դոլարի դիմաց առանց ազգային պատկանելության հետ կապված սահմանափակման որևէ ազգության, որևէ երկրի քաղաքացի կարող է ձեռք բերել նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, արդյոք սա բաց հրավեր չէ մեր թշնամիներին? Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Իհարկե, զանգվածային լրատվության միջոցներից մենք տեղեկացանք, որ շրջանառության մեջ է դրված նման օրենքի նախագիծ և իբր ներկայացված է հանրության քննարկմանը, բայց ըստ էության հանրության լայն զանգվածների տեսակետների մենք չենք հանդիպում, և այս առումով որքան ես տեղեկացա զանգվածային լրատվության միջոցներից, այս նախագծի հեղինակը ոստիկանության, անձնագրերի և հրավերքների վարչությունն է, օվիրը, որը կառավարության միջոցով ներկայացրել է օրենսդրական նախագիծը։ Ուրեմն, մինչև այդ ձեր բարձրացրած հարցին անդրադառնալը, պետք է մի խնդիր արձարծենք, որ փաստացի մեր օրենսդիրները այնքան էլ լավ պատկերացում չունեն սահմանադրային իրավական կարգավորման ոլորտի և սովորական օրենսդրական կարգավորման ոլորտի տարբերությունների վերաբերյալ։ Հիմա այս խնդիրը, որը վերաբերում է քաղաքացիության հիմնահարցերին, սա բացառապես սահմանադրային իրավական կարգավորման ոլորտին է վերաբերում, և այստեղ օվիրը կներեք, բայց այնքան էլ իրավասու սուբյեկտ չէր, որ հանդես գար սահմանադրային իրավական ոլորտի կարգավորման փոփոխություններում, և այդ հարցը որոշվեր օրենքի փոփոխությունների մակարդակում։ Իսկ իրականում ինչ է իրենից ներկայացնում այդ նախագիծը։ Ըստ էության, տեսեք, արդեն նշեցիք, 150 000 դոլարով ստացվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիության վաճառք։ Առաջին հայացքից մեզ թվում է սա մի անմեղ, շատ ազգանպաստ, հատկապես տնտեսության զարգացմանը խթանող մի միջոց։ Սակայն եթե մենք կոնցեպտուալ հայեցակարգային խորությամբ եք ուսումնասիրում խնդիրը, ապա մենք տեսնում ենք ձեր բարձրացրած հարցը և մեծ ռիսկերը։ Մասնավորապես ինչի մասին է խոսքը։ Տեսեք, հիմնավորումը հետևյալն է, որ քաղաքացիությունը 150 000 դոլարով վաճառելու պարագայում մենք ունենանք տնտեսական էֆեկտ։ Ընդհանեն այսօր առավոտյան ռադիոյով դարձյալ լսում էի, որ 2022 թվին Ռուսաստանի Դաշնության 7000 քաղաքացիներ դիմել են, որպեսզի Հայաստանի քաղաքացիություն ստանան եւ այլն, եւ քանի որ քաղաքացիություն դիմելու սուբյեկտների թիվը մեծացել է, ինչու՞ չէ կարելի է վաճառել։ Առաջին հայացքից վատ նախաձեռնություն չէ, սակայն տեսեք մեր պետության կներեք խղճուկ վիճակային աստիճանի, որ պետության տնտեսության զարգացման խնդրով էկոնոմիկայի նախարարությունը որևէ անելիք չունի, որևէ դերակատարություն չունի, և մեր տնտեսության զարգացման առաջատարի ղեկը ստանձնել է օվիրը, ոստիկանության անձնագրերի և հրավերքների վարչությունը, որը փորձում է այս քաղաքացիության վաճառքի միջոցով լուծել տնտեսական խնդիրներ։ Սակայն ըստ էության մենք պետք է կշերքի նժարի վրա դնենք հետևյալ խնդիրները։ Մի կողմից ենթադրյալ ոչ իրական տնտեսական էֆեկտ, կշերքի մյուս նժարին պետք է դնենք հայկական ինքնության լինել չլինելու հարցը, հայկական պետության և ընդհանրապես մեր անվտանգության լինել չլինելու խնդիրը։ Եվ այս առումով միանշանակ տնտեսական նժարը շատ ավելի թեթև է, քան այդ ծանրակշիռ խնդիրները։ Թուրքերը կամ ադրբեջանցիները կարող են 150 000 դոլար տալով ձեռք բերել ՀՀ քաղաքացիություն, այդպես չէ։ Եվ տարիների ընթացքում նրանց տեսակարար կշիռը մեր բնակության մեջ կարող է լինել բավականին տպավորիչ։
հետո կարողանալու ենք նրանց վրընդել այստեղից։ Իհարկե դուք իրավիճակը հարյուրապատիկ անգամ ավելի մեղմ եք ներկայացնում հարցադրմամբ, քան իրական հետևանքները կարող են լինել։ Ինչ կարող է լինել, խնդրում եմ իրական հողի վրա, այսպես բացատրեք մեր քաղաքացիներին, որ գիտակցեն ինչ է կատարվում իրականում։ Ուրեմն խնդիրը հետևյալն է. մեզ մոտ 150 000 դոլարով մենք վաճառում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Ինչպես դուք նշեցիք, բացարձակապես ազգային պատկանելիության կամ որևէ երկրի քաղաքացիության պատկանելիության սահմանափակումներ գոյություն չունեն։ Եվ տեսեք, մեր ներկայիս աշխարհակաղակական իրավիճակը ինչպիսին է։ Արցախյան պատերազմ, որից հետո մենք խայտառակ պարտությամբ, խայտառակ կորուստներով դուրս եկանք, դրանից հետո վերջին սադրանքները, ռազմական գործողությունները ինչ ցույց տվեցին։ Հայաստանի ժողովուրդը ըստ էության եկավ կանգնեց թշվառության եզրին, հատկապես խոսքը վերաբերում է սահմանամերձ բնակավայրերի մեր քաղաքացիներին, որոնց միակ եկամտի աղբյուրը իրենց հողի մշակումն էր, որոնք արդեն անմիջականորեն մեր երկրի ինքնիշխան տարած մտած թշնամու նշանակետի տակ են վերցված։ Եվ ըստ էության քաղաքացիները չկարողանալով մշակել իրենց հողը հայտնվել են թշվառ վիճակում։ Հայաստանում ապրելը գոյութենական առումով դարձել է, ուրեմն, վտանգավոր կյանքի և հեռանկարների համար։ Եվ տեսեք, այս պայմաններում Թուրքիայի և Ադրբեջանի քաղաքացիները հեշտությամբ 150 000 դոլարով գնելով Հայաստանի քաղաքացիությունը, ոչ թե նրանք գալու են դեմոգրաֆիական վիճակի պատկերը փոխեն, այլ հետևանքը որն է լինելու։ Նրանք գալու են պետական մակարդակով մեկից մեկին 10 ավելի, տասնապատիկ անգամ ավելի շուկայական գնից, մեր սահմանամերձ, ինչու՞ չէ նաև մեր ոչ սահմանամերձ շրջանի ստրատեգիական նշանակություն ունեցող քաղաքացիներին գնելու են նրանց հողը եւ ունեցվածքը, իսկ նման գետ մի փոքր հնարավորության դեպքում մեր այդ քաղաքացիները թշվառության եզրին հասած պատրաստ են այդ մեծ աստղաբաշխական իրենց համար գումարներով հեռանալ այս երկրից եւ իրենց ճակատագիրը կերտել որևէ ավելի անվտանգ վայրում։ Այսինքն ոչ թե նրանք գալու են զուգահեռ մնան մեր հայերի հետ, այլ նրանք զբաղեցնելու են մեր հայ քաղաքացիների տեղը։ Եվ շատ կարճ ժամանակահատվածում մենք ունենալու ենք Հայաստան առանց հայերի թուրքական բաղձալի ծրագիրը։ Հիմա ես ձեզ մի ուրիշ բան ասեմ։ Մինչև Ղարաբաղյան 44-օրյա պատերազմը ամենատարբեր աղբյուրներից ես ինքս լսել եմ, որ նույն Ալիևը եւ Էրդողանը որոշակի ծրագրեր ունեին, մասնավորապես որպեսզի տեսնում են, քանի որ պատերազմի միջոցով հնարավոր չի լինում Արցախը գրավել եւ միջազգային հանրության կարծես թե ուշադրությունը կամ մոտեցումները հոգուտ արցախցիների էին, նման խոսակցություններ շրջանառվում էին, ասենք ծրագիր, որով տեսեք Արցախում կար 120 000 բնակիչ, չէ՞, ասենք յուրաքանչյուր մարդուն կամ յուրաքանչյուր ընտանիքին 500 000 դոլարի կարգի գումար էին հատկացնում եւ նրանք լքում էին Արցախը եւ մեկնում էին այլ երկիր ապրելու կամ գալիս էին Հայաստան։ Եվ դառնում էր Արցախը առանց հայերի եւ հեշտությամբ կարողանում էին առանց պատերազմի գրավել։ Նմանատիպ ծրագրեր Թուրքիան իրականացրեց նաեւ Սիրիայում, նույն Իդլիբում, երբ որ դրա շնորհիվ վերեցին, չգիտեմ, այդ տարբեր խմբավորումների ահաբեկչական եւ այլն տեղավորեցին եւ այսօր ինչ վիճակում հասցվեց Սիրիան։ Նույն ճակատագիրը սպասում է նաև մեր ժողովրդին, եւ սա կարելի է անվանել, ես չգիտեմ, եթե այս ծրագիրը կյանքի կոչվեց, միջազգային եզրութաբանության մեջ գուցե չկա, բայց սա կարելի է ուղղակի անվանել սպիտակ կամ փափուկ ցեղասպանություն։ Ավելին, օրինական ճանապարհով կարող են ստեղծել ընտրողների մի հոց բանակ ազգությամբ թուրք կամ ադրբեջանցի ՀՀ քաղաքացիներով, ընտրողների հոց բանակ, որը ընդունակ է լինելու ոչ թե ազդել Հայաստանի իշխանության ձևավորման վրա, այլ կոնկրետ
եղանակ է փոխելու եւ ընտրելու է իր ուզած թեկնածուին։ Չնայած հիմա էլ կարծես իրենց ուզած թեկնածուն է, բայց այն ժամանակ արդեն ազգությամբ թուրքը քաղաքացի թեկնածուի դարձնեն, չգիտեմ, քաղաքապետ, հետո մարզպետ եւ այլն։ Ուղղակի խնդիրը տեսեք որն է, ես արդեն նշեցի։ Ընտրական գործընթացների խնդիրը ցավոք սրտի մեխանիկորեն կլուծվի, նորից եմ ասում, նրանք չեն գալու հայ քաղաքացիներին որպես հակակշիռ իրենց թվականակով, նրանք նորից եմ կրկնում հայ քաղաքացիներից գնելու են տասնապատիկ ավել իրենց սեփականությունը, ընդ որում մի նրբություն էլ ասեմ, Շահվարժ ջան, սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետությունում հողի սեփականության բացառիկ իրավունք ունեն միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները եւ օրենքով նախատեսված կարգով կացության հատուկ կարգավիճակ ունեցող այն օտարերկրացիները, որոնք ունեն հայկական ծագում, այսինքն ծագումով հայերը։ Հիմա քաղաքացիությունը վաճառելու ամբողջ գայթակղությունը հետեւյալն է, որ միայն Հայաստանի քաղաքացին կարող է հողը ձեռք բերել որպես սեփականություն։ Իսկ եկեք վերցնենք մեր այսօրվա թշվառ երկրի ամբողջ հողային ռեսուրսներ, չգիտեմ, անշարժ գույք եւ այլն, Ադրբեջանի եւ Թուրքիայի նման հարուստ պետությունների համար դա խնդիր չի, ամբողջությամբ գնել Հայաստանը եւ մարդիկ էլ նորից եմ կրկնում աղքատության ճիրաններում գտնվող եւ յուրաքանչյուր օրը, երբ որ քնում են, արթնանալիս չգիտեն, կենթանի կարթնանան, թե չէ, հատկապես սահմանամերձ բնակավայրերում ապրողները, մեծագույն հաճույքով նրանք իրենց ունեցվածն ու հողը տասնապատիկ անգամ կվաճառեն եւ կլքեն այս երկիրը, որտեվ ըստ էության մարդկանց համար կյանքը դժողքի է վերածվել։ Եվ այս պարագայում տեսեք, հատկապես այս վերջին ժամանակահատվածում արդեն սկսեցին ավելի քիչ խոսել Զանգեզուրյան, այսպես կոչված Միջանսկը ուժով բացելու եւ այլնի վերաբերյալ, եւ այժմ շրջանառության մեջ է դրված այս նախագիծը, այլ ուշ կիրառելու անհրաժեշտություն չի լինի, եւ արևմուտքն ու Ռուսաստանն էլ չեն կարող խոչընդոտել Թուրքիային եւ Ադրբեջանին, մարդիկ փափուկ կերպով շատ կարճ ժամանակահատվածում այդ քաղաքացիությունը գնելուց հետո ամբողջ Սյունիքը կգնեն եւ արդեն խնդիրը միանգամից կլուծվի, եւ այնտեղի հայերը զանգվածաբար իրենց ստացած գումարներով կարտագաղթեն։ Այսինքն մենք կամա թե ակամա, չգիտեմ, հասկանալով թե չհասկանալով, կանգնում ենք էգզիստենցիալ գոյության, հայության ինքնության վերացման խնդրի առջև, եւ հայության վերջին բեկորներն էլ կարող են արդեն վերանալ։ Դրանից միայն շահում է իշխանությունը, որովհետեւ այդ 150 000 դոլարները մտնում են պետական բյուջե։ Դուք սա տգիտության հետևանք եք համարում, թե այստեղ շատ կոնկրետ միտում կա։ Միտեք ինչ, խնդիրը այնքան ակնհայտ է, որ չեմ կարծում սա տգիտության հետևանք լինի, միևնույն ժամանակ կարելի է ենթադրել, որ սա կարող է լինել նաև արտաքին ճնշման ազդեցություն, թուրք-ադրբեջանական, չգիտեմ ինչու չէ նաև արևմտյան ուժերի, որոնք ասում են, դե լավ, եթե ուժով եւ այլն այդքան ձեզ համար Սյունիքի խնդիրը ցավ է պատճառում, այս տարբերակով նկատի ունենալով մեր հանրության լայն զանգվածների անտեղյակությունը իրավունքից, պետականությունից եւ այլն, սա ավելի անցավ, ասենք, միջամտություն է եւ նման կերպ խնդիրը փափուկ ուժով կարող է լուծվել։ Սա է, կարծում եմ, հաշվարկը, եւ ըստիս պետք է, որ իշխանությունները ամենաառաջինը իրենք դիմադրեին այս խնդրին եւ թույլ չտային, որպեսզի այս էգզիստենցիալ վտանգը գար կախվեր մեր ազգի գլխին։ Լավ, որը պետք է լինի ՀՀ քաղաքացիություն ստանալու իրական առողջ շահագրգռվածությունը, անվտանգ շահագրգռվածություն։ Ուրեմն ՀՀ քաղաքացիություն ունենալու, ստանալու շահագրգռվածությունը, տեսեք, մեզ մոտ ունի խիստ դրվագային իրավիճակային բնույթ։ Դուք գիտեք, տեղի ունենում աշխարհակարգի վերաձևավորում, եւ աշխարհակարգի վերաձևավորման ընթացքում ըստ էության, տեսեք, Ռուսաստանը ամբողջ արևմտյան երկրների սանկցիաների ներքո է գտնվում, եւ կարծես թե ռուս բիզնեսմենների համար
ձեռնտու չէ ռուսական անձնագրով իրենց գործունեությունը շարունակել եւ կարճաժամկետ կտրվածքով ասենք նրանք գուցեև ցանկություն են հայտնել դառնալ Հայաստանի քաղաքացիներ, որպեսզի կարողանան արևմուտքի հետ շփվել, իրենց բիզնեսը շարունակել եւ այլն, բայց բոլորս էլ քաշ գիտակցում ենք, որ սա խիստ ժամանակավոր բնույթ ունի եւ վերջի վերջո ջրերը զուլալվելու են, պխտոր ջրերը եւ կսահմանվի հստակ աշխարհակարգ եւ ամեն ինչ իր տեղը կգնի։ Բայց այս ժամանակավոր, այսպես կոչված տնտեսական օգուտից օգտվելու նպատակով մեր գոյութենական վիճակը բերել դնել ուրեմն ռիսկի տակ, այսինքն հայկական ինքնությունը վերացնելու, որովհետև նույն ռուսներն էլ ասենք կարող են գալ զանգվածաբար գնել հողեր ունեցվածք եւ դարձել հայերին գայթակղելով այդ ստացած գումարներով ուղարկել ասենք ռուսական որևէ տարածքում բնակվելու անվճար նրանց տրամ, բացի այդ գումարը անվճար տրամադրելով հեկտարներով հողեր, որպեսզի զբաղվեն գյուղատնտեսությամբ եւ այլն, եւ արդյունքում դարձալ էլի կունենանք պալիգոն Հայաստանի տարածքը առանց հայերի։ Դրա համար եմ ասում, լինի թեկուզ եւ մեր բարեկամ Ռուսաստանը, լինի բարեկամ երկրները, թեկուզ նույն Պարսկաստանը, Իրանը, չի կարելի նման բան թույլատրել։ Գիտեք ինչ, սա այս երևույթը գոյություն ունի զարգացած երկրներում, ասենք Միացյալ Նահանգներում, եվրոպական երկրներում։ Նրանք կոնկրետ հզոր երկրներ են, հզոր տնտեսությամբ եւ նրանց մոտ շահագրգռվածությունը իրական քաղաքացիների մեծ է, որպեսզի դառնալով այդ պետության քաղաքացի կարողանան իրենց բիզնեսը ծավալել, բարգավաճել եւ այլն։ Դրա համար նրանք կարող են իրենց թույլ տալ վաճառել իրենց երկրի քաղաքացիությունը, բայց Հայաստանի պարագայում մեր միակ շահառուները դրանք թուրքերն ու ադրբեջանցիներն են, որոնց առումով որևէ սահմանափակում օրենքի նախագիծը չի նախատեսում։ Լավ, հետ ողորմյան հնարավոր չէ այս հարցում, դիցուք արեցին, հետո եկան նոր իշխանություններ սրանցից հետո, որոնք հասկանում են, որ սա հակապետական ձեռնարկ է, որը տեղի է ունեցել, համարենք, չեն կարող հետ ողորմի անել, ինչ-որ մի օր հայրենասեր պետական մտածողությամբ իշխանություններ այս ամենը։ Տեսեք, հետ ողորմյայի խնդիրը կարծում եմ հնարավոր չէ, ինչու։ Ասենք, մինչև հայրենասեր իշխանությունները, երբ որ ես տեսնում եմ այսօրվա իրականությունը, շատ դժվար է մոտ ապագայում, որպեսզի հայրենասեր իշխանությունները շանս ունենան գալու իշխանության։ Եվ մինչև գան, արդեն հայրենասեր իշխանությունը չի կարող գալ, որովհետև արդեն թուրքական եւ ադրբեջանական տարերը կունենան մեծամասնություն, մեր հայկական ազգաբնակչությունը, հայ քաղաքացիները արդեն արտագաղթած կլինեն այլ երկրներ եւ արդեն հայրենասեր իշխանության խնդիր չի լինելու, իշխանությունը լինելու է թուրքերի եւ ադրբեջանցիների ձեռքում։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքից այսօր օգտվեց Վարդան Այվազյանը, Երևանի պետական համալսանի սահմանադրական իրավունքի համբյոնի վարիչը։ Մենք հանդիպենք, ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։